Միաժամանակ տեխնիկան չէր կարող մտնել բոլոր փողոցները, բայց այնուամենայնիվ, ոչ թե որպես արդարացում, ոչ թե որպես պատճառ, այլ փաստ, հանգամանք, որ ծառացավ այդ պահին, մենք տնօրենի եւ պարոն Կարոյանի հետ մանրամասն վերլուծել ենք, սխեման դիսլոկացիոն շարժը ամբողջ մեքենաների հատած նայելով, որ կենտրոնում, այո, չկարողացանք ժամանակին մտնել եւ պատճառը միանգամից ինտենսիվ ձյան տեղումները, երթևեկի մեջ չկարողացան ժամանակին մտնել մեր մեքենաները, չի համապատասխանում իրականությանը, որ մեքենա մեխանիզմ չաշխատեց կամ աղ ու չի ցանվել։ Հաջորդ տարի պետք է պատրաստված լինենք նորարարական լուծումներով խնդիրները լուծելու, մասնավորապես մենք իմանալով X, Y, Z ժամերը, նոր տեխնոլոգիաներ կան, կարծում եմ, որոնք որ պետք է մենք էլ փորձարկենք, մասնավորապես ջրի լուծույթով աղի նախօրոք ցանումը փողոցներում։